Մարինկա Խաչատրյանը եւ Դավիթ Աֆրիկյանը մտերիմ լուսանկար են հրապարակել սոցցանցի իրենց էջերում։ Դրանից ավելացրել են էմոջի, որով ակնարկում են, որ պետք է դեռ լռեն։ Մտերմիկ լուսանկարին կից այլ մեկնաբանություն չեն թողել։ Հայտնի չէ, արդյոք լուսանկարն արվել է որևէ նախագծի շրջանակներում, թե ոչ։ Հավելենք, որ Դավիթ Աֆրիկյանը բավականին փակ է պահում իր անձնական կյանքը։ Մի շրջան նրան սիրավե էին վերագրում Օլյա Հակոբյանի հետ։ Այդ առիթով նրանք ոչ մի մեկնաբանություն չթողեցին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։